Կարճ լուր, ամեն մի արձունի մեկ պատասխան, ես ֆիլմը չեմ հիշում, բայց մի քանի ֆիլմում ես արցախյան պատերազմի ընթացքում ասել եմ ես մասին, հիմա կասեմ խոսքը ինչի մասին է և ինչի տեղի ունեցավ արցախյան պատերազմը, և նաև կհուշեմ մեկ այլ դրվակ այստեղից, որպիսի նաև իրական հայերը հասկանան, որ ինչի դեմ պետք է պայքարեն և ինչ տեղի ունեցավ։ Ոչ հայ այս պորնիկը, Պուտինի լրտեսը, Սիմյոն Բաղդասարով կոչված Աննասունը, որը ունի իր ստուդիան, Պուտինը նրան ստուդիա է տվել և նաև են Սալավյովը սրա աշխատողն է։ Այս պորնիկը արտահայտեց այն, ինչ ես այդ մասին խոսել էի նաև մի քանի ամիս առաջ, մի քանի տարի առաջ, նույնիսկ Սերժիկի ժամանակ էի խոսել, երբ որ արցախյան պատերազմը տեղի ունեցավ, և սա այսօր բացեց խաղաթղթերի մեծ մասը։ Իրականում ինչի ռուսները շտապեցին, որպիսի Արցախը 7 շրջաններով իբր Լավրովի պլանով հանձնեն Ադրբեջանին։ Այստեղ Ադրբեջանը ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Իրականում ինչ տեղի ունեցավ։ Ադրբեջանը մուծվեց Թուրքիային, Թուրքիան Ռուսաստանի առաջ պայման դրեց, Ռուսաստանը տվեց Արցախը ամբողջությամբ, իր կարծիքով ամբողջությամբ ադրբեջանցիներին, բայց ռուսները այդպես էլ չհասկացան, թե ինչ է իրականում աշխարհում կատարվում։ Անգլիացիք հասկացել էին, որ բայրակթարները, այսինքն անգլիական, ամերիկյան այդ անօթաչու թռչող սարքերը, ինչպես Սիրիայում ջախջախեցին ռուսական հակաօդային պաշտպանությունը, այնպես էլ Արցախում ջախջախեցին ռուսական, որը հայերն էին օգտագործում, հակաօդային պաշտպանությունը, այսինքն մոտ 30 տարի մտածված այդ սարքը իրեն արդարացրեց և ռուսները չունեն դրա ալտերնատիվը, որպիսի կարողանան պայքարել։ Այսօր Պուտինը և Ռուսաստանը համբուրում են ցանկացածի հետև ինչի համար։ Ինչպես նշել եմ, Բոսորը և Դարդանը նեղուցները, դրանք ոչ թե Թուրքիայինն են, դրանք անգլիական նեղուցներ են, որը տվել է օգտագործելու ըստ անգլիական օրենքների և փաստաթղթերի Թուրքիան, որպեսի թույլ տա երկու կողմից Սևծովյան այդ պետությունները և միջեկայական ծովից դեպի Սևծով կարողանան կատարել նավերով անցում, բայց դա Թուրքիային չի պատկանում, դա թուրքերինը չէ։ Եվ Անգլիան ստիպել է թուրքերին, որ պետք է կատարվի նեղուցների վերանորոգում, ինչպես նաև խորությունների ճշտում և այլն, որը մեծ աշխատանքներ են, տարիներ կտևի այդ աշխատանքը 5-6 տարի։ Դա ինչի համար է արված։ Մոտ սրանից Սիրիայի պատերազմի ժամանակ թուրքերը ռուսական նավերին չէին թողնում, իսկ բուլղարական և այլ Սևծովյան երկրների նավերին ազատ թողնում էին, նրան մի քանի անգամ գնում հետ էին գալիս, ռուսական նավերը հերթ էին կանգնած։ Եվ հենց այդ պատճառով Պուտինի առաջ Ալև այդտեղ լավ հասկացավ, Ալև Էրդողանին խնդրեց, Պուտինի առաջ հարց դրեցի և այս երկու նեղուցների համար Պուտինը զոհաբերեց Արցախը, ինչպես նաև ցանկանում է նաև Հայաստանը, Ադրբեջանին և Թուրքիային։ Եվ այս
Մոսկովյան Պորնիկ լրտեսը պարզ արտահայտեց, թե իրականում ինչ է կատարվում, իրենք էլ իբրև Ստամբուլի քաղաքապետի հետ են կապեր հաստատում, որպեսզի այդպիսի բան տեղի չունենա։ Ոչ Ստամբուլի քաղաքապետը, ոչ էլ Էրդողանը չեն կարող վերև թռչել, քանի որ նեղուցները պատկանում է այլ երկրի։ Եվ խորանալով այստեղ, այժմ դիտարկենք Ռուսաստանի քարտեզը։ Ինչ է իրենից ներկայացնում Ռուսաստանը։ Հարավային մասից Վրաստանն է, Սև ծովն է, մի կոմում եվրոպական արևմտյան մասից Ուկրաինան է և Եվրոմիությունը, ամբողջությամբ Եվրոմիությունը, նաև Բելարուսիային, ինչպես Պուտինն ու այստեղ ռուսները նաև կեղծ խաղ են խաղում, Լուկաշենկոն պայմանավորվել էին 12,000 փախստական 250 ինքնաթիռներով պետք է բերեին Բելորուսիա, որից արդեն 2000-ը սամանի վրա կանգնած են, և Եվրոմիության, Լեհաստանի և Լիտվայի զորքերը մոտավորապես 15,000 մարդ սամանին կանգնած են և չեն թողնում դրանք անցնեն։ Քանի որ Պուտինն ու Լուկաշենկոն վերցրել էին սրանցից մեծ գումար, որ կանցնեք Գերմանիա և Անգլիա, դրա համար փակել են սամանը։ Այժմ Լուկաշենկոն խառնվել է, թե ինչ անի այդ մարդկանց հետ։ Այսինքն նաև Լուկաշենկոին կտրեցին, Ռուսաստանի կազմի մեջ, որը ցանկանում է մտնել, կտրեցին և նրանք այսպես փակեն։ Այստեղ մնում է միայն Կալինինգրադը, որը պետք է անցնի Մերզբալթյան երկրներով, որից հետո նրանք պետք է մտնեն արդեն, ռուսները արդեն պետք է մտնեն Բալտիկ ծով, այնտեղ էլ շվեդներ, նորվեգներ, դանյացի, գլեհեր և այլն, և նավի վրա ինչ էլ տեղափոխեն, անմիջապես կհասկացվի, և նավը որտեղով էլ ասնի, նրան պետք է ստուգեն։ Հյուսիսային մասով հակառակ կողմը Կանադան է, չեն կարող ոչինչ, Վլադիվաստոկի կողմից այստեղ էլ Ճապոնիան և Ամերիկայի Միացյալ Նահանգները և Հարավային Կորեան հսկում են, թե ինչ է կատարում։ Դրա համար, ինչպես միշտ նշել եմ, ինչի համար անգլիացի գվերցեցին Կանադա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ավստրալիա և իրենք Անգլիայում են, դա իրենից ներկայացնում է եռանկյունի։ Եվ ով էլ փորձի ինչ-որ բան կատարել, այդ եռանկյունով նրանք կարողանում են հարձակվել, և ամեն մեկին էլ ունեն մի տեսակ տուպիկի մեջ դնելու հնարավորություն, և այդպես էլ աշխարը բաժանել են, և ռուսները այսօր հայտնվել են տուպիկում և քայքայման նրանց վերջնագիծն է։ Դրա համար սոված արջը վայր ընկնելուց մեզ նորից խուրդեց հայերիս և տվեց ադրբեջանցիներին խայտառակ ձևով, որը կատարեցին այս երկու խիարները, երկուսն էլ խիար են, ազգությամբ ջհուդ և ազգությամբ կիսը ազերի, կիսը արմենկայի ծնված այս տականքը, երկուսն էլ կատարեցին այդ ամենը, և այսօր Նիկոլը ավելի մեծ տարածություններ, նույնիսկ Զանգեզուրում, որ Պուտինը իրեն լավ զգա և Էրդողանը իբր թույլ տա, որ ռուսական նավերը անընդհատ այստեղով ասնեն, դրա համար այսօր ոչ թե Նիկոլը միայն անցակետեր է տալիս, ուզում են նորից կատարի Ադրբեջան, Թուրքիա հանկարծակի փոքր հարցակում և Զանգեզուրը կտրեն։ Դրա համար այս խիարին Սերժի Գրոբիկ և Լևոն դրեցին և իբր ընդդիմություն խաղացին նրա համար, որպեսզի այս խիարը մնա երկար և մեղքը ամբողջովին գցեն սրա վրա։
Եթե մենք ճիշտ գնահատում ենք, ապա Սերժիկ Նարիմանովը ինչ կատարեց, նրան թվաց, որ եթե ինքը դուրս է գալու և իրենից հետո նստելու է այս խիար Նիկոլոսը, ապա ամբողջ մեղքը կընկնի Նիկոլոսի վրա և Նիկոլոս հողատու։ Բայց չմոռանամ ասել, եթե մենք ուզում ենք աշխարհին երևալ, թե ինչ անել, օրինակի համար մենք ունենք մեկ տանկ, այդ տանկի մասերը գողացել են, մեծ մասը Լևոնը, մի մասը գողացել է Ռոբիկը, մի մասը Սերժիկը, և Նիկոլին թողել են միայն նստատեղը և ասում են գնա պաշտպանի։ Այսինքն երկիրը բռնազավթած, թուրքաջհուդ կագեբեական և Մասադի գործակալները, նրանք ամբողջ երկիրը քայքայեցի և մեղքը գցելով իբր սրա վրա, նրանք աշխատում են Զանգեզուրն էլ կտրեն, որը դա Ադրբեջան թուրքերի նպատակն է և Պուտինը այսօր ճարչ ունենալով, քանի որ Բոսֆորի Դարդանելի նեղուցը մինչև 26-27 տվականը փակ է լինելու և անգլացիք միգուցե ընդհանրապես էլ փակեն, դա ռուսների համար, և այդպիսով ռուսները հայտնվում են ճանրակուլի իրավիճակում։ Եվ այս ոչխարը ցանկանում է Մոսկվայի համար և նրան Ալիևը ամեն մի տարածության, ամեն մի գործարքի համար նրա այդ Աննա Հակոբյան կոչվածի հաշվի համարում Կանադայում գումար է գցում մի քանի միլիոն դոլար։ Այդ էլ կարող եք ստուգել և տեսնել, որ այդտեղ նույնպես կա ճշմարտություն։ Եթե մենք դիտարկում ենք սև ծովը, ապա միակ ճանապարհը սև ծովով է, որ Ռուսաստանը կարողանա սուսիկ, փուսիկ, թե ռազմական, թե խալտուրա իր ապրանքները դուրս անի միջերկրական ծովով, հետո Աֆրիկայի մոտով Սուեզի այդ ջրանցքով անցնի և օվկիանոսում կորչի, թե ուր է գնում, ինչ է անում, թե պետ ամեն տեղել ամեն ինչը հսկում է։ Լենինի ժամանակվանից մինչ օրս այդպես էլ ռուսները լավ չհասկացան, որ իրոք այդ նեղուսների տերը ոչ թե Թուրքիան է, այլ Անգլիան է, և ինչ կարող էին նրանք կատարել ռուսները, որը չկատարեցին, և մինչ օրս այսպիսի մի խոսքա նախդը թողած Նիսիայի հետևից չեն փորձում ընկնել, քանի որ նախդն էլ չկա։ Եթե նրանք ոչնչացնում էին կարս մոսկովյան պայմանագիրը և ասում, որ հայերի տարածությունները պետք է իրենց հանձնվել, ապա այսպես հանձնելուց հետո ռուսները կարող էին ծովով մոտենալ Հայաստանին, Տրապիզոն և այլը, այդտեղից ստեղծելով արագընթաց գնացք ռուսների հետ միասին հայերը, մոտենային և Սիրիայով կարող էին ռուսները մտնել միջերկրական ծով։ Դա միակ ռուսներին փրկող տարբերակն էր, որ ռուսները կարող էին կատարել։ Կամ ռուսները պետք է Վրաստանի հետ լավանային, Հայաստանի հետ լավանային և Իրանով ասնեին, Իրանի այդ երեք պետությունների հետ լավանային և իշնեին ներքև, արդեն իշնեին օվկիանոս։ Հակառակ դեպքում ռուսները ընդհանրապես ոչ մի շանս չունեն, որպեսզի կարողանան Անգլիայի դեմ պայքարել կամ փորձել դուրս գալ օվկիանոս։ Որտեղից էլ ռուսները փորձեն դուրս գալ օվկիանոս, բոլոր տեղերից էլ ռուսների ճանապարհը փակ է։ Հյուսիսով չեն կարող, արևելքով չեն կարող, այստեղ Մոնղոլիային, եթե չհաշվենք,
Չինաստան, Կորեա նրան ընդհանրապես թույլ էլ չեն տա եւ նա իր զենքը թե այլ ապրանք չի տեղափոխի գնացքներով, մեքենաներով, անցնի եւ հետո այստեղ ինչ որ տեղ նա բարձի մեքենաները, միակ ռուսների հարմար տարբերակը դա Հայաստանն էր, որբիսի Ղարս Մոսկովյան պայմանագիրը արդեն հեչացներ եւ պահանջեր, որ Հայաստանին վերադարձվի Հայաստանի տարածությունները, որը ռուսը ընդհակառակն է կատարում։ Քանի որ թուրքերին անգլիացիք բերել են այստեղ եվրոպական եւ մերձավոր արևելքի եւ հատկապես հայերին ոչնչացնելու, բնաջնջելու համար, ապա ռուսը այդպես էլ չհասկացավ, որ ինչ էլ ինքը ցանկանա պայմանավորվի թուրքի հետ, թուրքը պետք է խաղա անգլիացու սրնգի տակ։ Եվ թող պարզ լինի այս խիարին, որ այդպիսով ինքը կորցրեց նաև Հայաստանը, ինչպես կորցրել էր նաև Վրաստանը, եւ Ադրբեջանը իր վրա թքած ունի, ինչպես նաև Թուրքիան, եւ մի օր կարող են նրանք արդեն բարձաձայն ասել, որ թքած ունեն Վլադիմիր Պուտինի եւ ռուսների վրա, եւ Ղարաբաղից էլ դուրս եկեք, ֆոտներդ կտրեք, գնացեք։ Այն ինչը տեղի է ունենում։ Եվ այժմ քննարկենք նաև մեկ ուրիշ հարց, որը դուք շրջանցում եք կամ այդ հարցին ընդհանրապես ուշադրություն չեք դարձրել։ Նիկոլն ասում է, որ եթե ես կապիտուլյացիայի չենթարկվեի, արդեն մտնելու էր իրական Արցախ նաև Էրդողան Ալիևը։ Այստեղ եւ Նիկոլն է ստում, եւ ռուսներն են ստում, իբր փրկեցին Հայաստանին։ Ամբողջ աշխարհը դիտում էր այսքանը, որպեսզի այս 7 շրջանները, որը հայերը այդպես էլ չանցան իրական 4 նախագաներն էլ, ղեկավարներն էլ չանցան իրական մակում եւ այլ կառույցներում արձագանքելու, որ սրանք նույնպես հայկական են, եւ Ստալինը սա կատարել է այնպես, որ կտրված լինի Հայաստանից, իր թշնամանքը արտահայտելով Ստալինը, բայց կա նաև այլ փաստաթղթեր, որ Քուր Արաքսյանը պետք է մերել լիներ։ Այստեղ ինչն է հարցը։ Ինչի Ալևը չեր ռմբակոծում Շուշին, իսկ Ստեփանակերտում մարդիկ եւ հյուրանոցներում եւ բժշկական կենտրոններում մահանում էին, քանի որ ռմբակոծում էր Ստեփանակերտը։ Քանի որ պայմանավորված էր Նիկոլի հետ եւ մյուս ղեկավարներ Սերժ Ռոբերտ եւ մյուս Սրիկա Լևոնի հետ, որ Շուշին պետք է նույնպես հանձնվեր Ադրբեջանի եւ Հադրութի շրջանի մի մասը։ Այստեղ հարցը որն է։ Նրանք ոչ թե պատերազմով վերցրեցին Շուշին եւ Հադրութի մի մասը, այլ Նիկոլը նվիրեց նրանց։ Եթե Ադրբեջանը, Ալիևը այդ 7 շրջանները վերցնում էր, աշխարհը կլռեր։ Իսկ եթե արդեն մտներ Արցախ, Ստեփանակերտ եւ փորձեր ամբողջ Արցախը ավիրել, այդ դեպքում աշխարհը կասեր, որ հայերը ճիշտ էին, այդ 7 շրջանները վերցրել էին պաշտպանական շրջան Արցախի համար, իսկ դու ինքդ տերորիստ ես եւ հանցագործը դու ինքդ ես Ալիև։ Դրա համար Ալիևը այդտեղ խիտրի քայլ կատարեց եւ Նիկոլը իբր, որ պետք է մտնեին Ստեփանակերտ, Շուշին հանձնեց Սեյրան Օհանյան, Սերժ Նարիմանով, Ռոբերտ Ումուդովը,
այդ Քոչարյան կոչված Լևոնը, եւ Լևոնը ցնծության մեջ է, վերջերս Լևոնին եթե տեսնեք հարցազրույցներ տալուց, ուրախությունից չգիտի ինչ անի։ Ահա թե ինչու Ալիևը չմտավ իրական Արցախ, քանի որ աշխարհը արդեն իրեն ճանաչելու էր որպես ագրեսոր։ Դրա համար նա միայն այդյոց շրջանների վրա արձակվեց, իսկ հիմա ինչ Նիկոլը տալիս է և անում է նույնպես Արցախում կամ Շուշիի նկատմամբ, դա արդեն սրիկայություն է։ Եվ որ հայերն էին վերցրել 90-94 թիվը այս յոթ շրջաններն ու Արցախը, այսինքն իրական Արցախը, մենք պետք է այդպես անվանենք, այդ ժամանակ Զորի Բալայանը գնացել էր Շուշին այրում էր, իսկ եվ ադրբեջանցիք մտան Շուշի, Շուշիում ոչ մի ապակի ջարդված չէր, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ Հայաստանի 4 ղեկավարներն էլ դրանք օտարերկրյա լրտեսներ են, Եվ այսօր բևեր, թե դրանք ումն են շեշտեմ նորից, թե ում զանգի տակ են, սրնգի տակ են դրանք պարում և ինչ պար են պարելու, կամ մյուսները, իրոք հայրենասերները սրանց վաղուց գլխատած կլինի։ Միակ ճանապարը դա է, իսկ եթե դուք մտածում եք այս օրենքով այսպես անենք Հայաստանում, այն օրենքով այնպես անենք, եթե բռնի ձևով վերցնենք Նիկոլից Նիկոլից մեկ վերցնի բռնի ձևով կառավարությունը, մի քանի օրից թուրքը արդեն Երևանի շրջանները կսկսի տամոշնյաներ դնել, եւ դա Պուտինին դուր կգա, եւ ռուսական մի քանի նավ էլ կասնեն Բոսֆոր դարդանելով այս կողմ թե կամ այն կողմ։ Դրա համար Էրդողանը, եթե Պուտինին ասի, գլխիդ վրա գարշոկ եմ ամբրացնում, շուրուպներով ձգում և պետք է նստեմ կեղտոտեմ, Պուտինը ամեն ինչի կհամաձայնվի, միայն այդ երկու նեղուսներով ռուսական նավերը կարողանան անցնել այստեղ թե այնտեղ։ Մեծ մասամբ ոչ թե ռուսականը իր շահերի համար, այլ Պուտինը իր շահերի համար առևտուր է անում, և գազը, և ռուսական վառելիքը, և Մենդելևի Աուսյակի ամբողջ եղածը վաճառելով ցանկացած երկրի, ով ցանկանում է։ Ահա թե ինչ է Պուտինը խառնվել, և Պուտինը ինչի համար Սերժին ստիպեց 16 թվականին տար, և ռուսները, եթե հիշում էիք, շատ վրդոված էին, Ադրբեջանը ծաղկում է, Հայաստանը մեռնո ինչներիս է պետք Հայաստանը, Սերժը վազեց, ընկավ Մերկելի գիրկը, Մերկելը ասեց կոգնեմ ձեզ, և սասնածրեր օպերացիան Սերժը ստեղծեց, որից հետո հանձնեց Նիկոլին կառավարությունը, որպեսզի Նիկոլի ձեռքով լիներ, բայց 4 սրիկա ղեկավարներն էլ չհասկացան, որ ամեն մեկը Հայաստան կոչված մեր հայրենիքի, ամեն մի սունը հանել են և դրա համար է փուլ գալիս մեր հայրենիքը։ Ոչ թե միայն Նիկոլն է սրիկա, լրտես և թուրքաջհուդ, այլև 4 բոլոր ղեկավարները միասին վերցրած։ Դրա համար հասկացեք, ոչ մի անգամ նրանք Արցախ չեն մտնելու և չեն էլ կարող մտնել, նույնիսկ Շուշին են հանձնելու և Ադրութը և նույնիսկ Գետաշենը։ Կարող է Գետաշենի մի մասը փոխարինվի Լաչինի միջանցքով, կամ կարող է ընդհանրապես չփոխարինվի և Հայաստանին Արցախի հետ տրվի մեծ միջանցք և նույնիսկ նաև այնպիսի տարածություն, որը չկարողանան ռմբակոծել երկու կողմից, այսինքն եթե մենք վերցնենք այսպես, եթե մենք վերցնենք Արցախը, փորձենք այս հիմա Հայաստանին կապել,
ինչ կանեն այս փոքրիկ մասը, օրինակ կտան այսպիսի մաս, որպիսի եթե ավտոճանապարհը անցնում է այստեղ, որպիսի երկու կողմից հնարավոր չլինի ավտոճանապարհին հասու ռմբակոծեն եւ այնպիսի ճանապարհով. Սա ինչի համար անգլիացիք կանեն, հիմա կասեք ես ինքս ինձ հակասում եմ, անգլիացիք այստեղ փորձում են թշնամանք ստեղծել հայերի, ռուսերի, հայերի, թուրքերի, հայերի, ադրբեջանցիների նկատմամբ. Սա նրանց գաղտնի և հիմար խաղն է, որ նրանց ցանկացած խաղը ես մինչև կատարելն էլ արդեն գիտեմ, բայց ինչ-որ ժամանակով կսկսեն նաև հայերին իբր օգնում են, հայերն էլ փափուկ բարձ կդնեն գլխի տակ, նորից կսկսեն թալանել երկիրը և վերջում հայերին միանգամից կդնեն տուպիկի առաջ անգլիացիք։ Դրա համար, քանի որ Ռուսաստանին է այսօր դրվում տուպիկի առաջ և նաև պետք է Պուտինը հեռանա Ղրիմից, Դոնեսկ Դնեպրոպետրովսկից, քանի որ շանս չունի, բայրակթարները վերևից ռմբակոծում են ռուսական ռազմական օբյեկտները, ապա հայերիս մնում է, որ ընդունենք անգլիական այդ ժամանակավոր մինչև 25-26 թվականը տրվող այդ հնարավորությունը, բայց այդ ընթացքում աշխարի բոլոր հայերը պետք է միավորվեն և ստեղծվի այն, ինչը կարող է ոչնչացնել կամ ասել, որ մենք ոչ մեկի չեն կպչում, դուք էլ մեզ չկպչեք։ Եվ երկիրը պետք է մաքրվի, երկիրը ոչ թե միայն պետք է մաքրվի Սերժիկ, Ռոբերտ, Նիկոլ, Լևոն և այլն այդ չորս սրիկաներին, այսինքն գլխավոր սրիկա Լևոնը և նրա զավակները երեք սրիկա, այլև բոլոր ոստիկաններ, բոլոր զինվորականներ, բոլոր այն կառույցներում, որտեղ գումարներ են շորթել, որտեղ հային նվաստացրել են կամ սպանել, բոլորին պետք է անխտիր առանց վարանելու գլխատել։ Ավելի լավ է հայերը մնան 2 միլիոն հայ ամբողջ աշխարհում, բայց հավատարիմ հայեր, քան այդ 10 միլիոնը, որի մի մասը աղպագույտ է։ Երեկ դիտում էի, ֆիլմ էին դրել YouTube-ում, ինչպես են ոստիկանները ծեծում հայերին, նստեցնում մեքենաները, այդ ոստիկանները, մլիցեքը ավելի ճիշտ, պետք է հասկանան, որ իրենք դատապարտված են հենց նրա համար, որ այդ ամենը կատարում են, դատապարտված են արդեն կամ ցմա բանտարկության կամ գլխատման։ Ցմա բանտարկության, եթե իրոք հայերը կգան իշխանության Հայաստանում, ապա արդիկի այդ տուֆի հանքերում այնքան պիտի աշխատեն մինչև կյանքի վերջը, որ նրանց սերունները և բոլորը հասկանան, որ այդ տանջանքին են արժանի նրանք։ Իսկ եթե Հայաստանը կործանվեց, ապա արտասահմանում նրանք անմիջապես գլխատված իսաններ են։ Ինչու եմ ասում իսան, իսանը դա այն սաներն են, որոնց արարի ճասկ հայը կարողացավ դարձնել մարդ։ Այսինքն երկվոտանի այն մանեկողները, ովքեր դեռ լեզու, կուլտուրա, խելք, սովորություն չունեն, պետք է նրանց դրանք, հենց դրանք են կոչում իսանները։ Եվ այդ ոստիկանները, մլիցեքը հատկապես, կարմիր բերետավորներ էին, ինչ էին երեք, դրանք բոլորը իսաններ են, դրանց պետք է ծմա բանտարկել և տաժանակիր աշխատանք, ոչ թե նստեն
բերդերում խումար խաղան, այլ տաժանակիր աշխատանքների ոտքերին ջնջիլները կախած, ինչպես մինչև 19-րդ դարներ կատարում։ Այդ է նրանց արժանի։ Եվ հասկացեք ամենակարևորը, ադրբեջանցին թեկուս այսօր երբեք չի կարող Արցախ մտնել, երբեք չի կարող։ Եվ Հայաստան այսօր գոնե թե Ամերիկայից, թե Եվրոպական երկրներից, թե թեկուս Իսրայելից հակաօդային պաշտպանություն և մեկ ուժեղ զարկտա Ադրբեջանին ցանկացած մասով, այսօր դրել Պուտինի խաղն է խաղում։ Պուտինի և նաև ձեզ մեկ լրացում վերջում, որ ձեզ համար Ռուսաստան կոչվող այս տարածությունում, բացի Սև Կասպից ծովերի մեջտեղ ընկած այդ հայկական ցեղատեսակները, որոնք այստեղ են, այսինքն մոռացված մեր հայերը, ապա այստեղ ընդհանրապես եղել են միայն երկու տեսակ և ռուս ընդհանրապես գոյություն չի ունեցել։ Եվ դրա համար պետք է ասել, յակուտներն են եղել և մնացածը ցույց կտամ հաջորդ ֆիլմում, չեմ ուզում այս ֆիլմը ծանրաբեռնել։ Եվ ինչն եմ ուզում այստեղ ասած լինեմ, պետք է ռուսին կոնկրետ ասվի, լսիր, պապիկի հետ չի վիճում նորացին երեխան, 800 տարվա պատմություն ունես, տեղդ վեր են կիր, Բոսորի դարդանելի նեղուսներն էլ, դրանք Թուրքիայինը չէ, Անգլիայինն է և Անգլիանը քեզ պատժում, իսկ դու մեզ խորդում տալիս ես թուրքերին ու ադրբեջանցիներին, դե ուրեմն ստեսություն Ռուսաստան։ Եվ Նիկոլին ոչ թե պետք է փողոցներով շրջեն այդ բևեր կոչվածները և մյուսները, և այս ժողովուրդը շատ հավաքվի հանելու ենք, Նիկոլին պետք է մտնել մի 20-30 հոգով լավ զինված առողջ լավ տղաներ, կախեն հենց այդ վարչապետ, այսինքն չկախեն, նախ բռնեն լրիվ ինֆորմացիաներն իմանան և հետո ասեն կառավարությունը և ազգային ժողովը բոլորը լուծարվում է, այսօրվանից մենք ենք։ Եվ վերջ, մենք հայերս ենք, քանի որ սա լրտես է և հեռուստատեսությամբ աշխարհին հայտարարել, որ սա լրտես է։ Ինչ է մի 20-30 հայ երիտասարդ զինվորական գործ և սպորտով զբաված կարգին տղաներ չկան, որ միասին այդ մլիցեքի ռեխնել ջարդելով բարձանան վերև և Նիկոլին բռնելուց հետո արդեն բոլորը հանձնված են։ Թե չէ կանգնել եք երկիրը Պուտինի կեղտատության երեսից Նիկոլը կտոր-կտոր վաճառում է, դուք ասում եք սա էլ հետ կվերցնենք, տվացի ինչը հետ կվերցնեք, նախ վերցրեք, հետո մեկ տա, որ շատ կստիպեն նոր տվեք, ոչ թե տվեք առանց ստիպելու և ասեք եսպես է ենպես է։ Նիկոլ Նիրենից ինչ է ներկայացնում, գյուղացի անգրագետ ոչխար Լևոնի դաստիրակած լակոտը, կամ սա Իրանից ինչ է ներկայացնում Պուտին չեղածը, ինչ է, ով է ինքը, ռուս պրապրչիկ հետո աֆիցեր, Գերմանիայում սարքեցին լրտես, ինչպես նաև Նիկոլին Լևոնը սարքեց լրտես անուղեղ ոչխարին, որը հոգեմետ տեղերը խմում։ Եվ այսօր Արարիչ ազգը գնացել է և ես ասելու բան չունեմ, մտածածը դուք մտածեք։